թոշակ մենք չունենանք եւ վստահ լինենք որ թոշակով ապահովում ենք Պարենային Զամբյուղը հարգելի գործընկերներ եւս մի հարց եմ ուզում անդրադառնալ դուք տեղյակեք որ երեք Բրյուսելում տեղի ունեցել Եվրամիության խորհրդի նախագահի միջնորդությամբ իմ հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ երեք մենք մամլու հաղորդագրություն ենք տարածել հանդիպման վերաբերյալ որտեղ նշված են քննարկված թեմաները նաև նշված են այն որոշումները, որոնք կայացվել են, դրանք աշխատանքային բնույթի որոշումներ են։ Իհարկե հասկանալի է, որ քննարկումը ծավալուն է եղել, քննարկումը հեշտ չէ, բայց ես ուզում եմ նաև արձանագրել, որ մեր նպատակադրումները շարունակում են մնալ Եվ պիտի շարունակեմ մնալ այնպիսին, ինչի մասին ես հայտարարել եմ իմ հրապարակային ելույթներում, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը, եւ այստեղ էլ մեզ վճռականություն է անհրաժեշտ այդ օրակարգը կյանքի կոչելու համար, մենք պիտի բոլորս հասկանանք, որ դա հեշտ չէ, բայց նաեւ եւ պարզ չէ, եւ հնարավոր լուծումներն էլ ակնհայտ չեն, մենք պետք է շարունակենք հետևական աշխատենք եւ նաեւ կարծում եմ, որ անհրաժեշտություն է եւ նաեւ մեր ժողովրդի ցանկությունն է, որ օր առաջ մեր տարածաշրջանում հաստատվի տևական եւ համապարփակ խաղաղություն եւ մենք պետք է ավելի ու ավելի շատ կենտրոնանանք այս խնդրի լուծման վրա։ Այլ մանրամասներ հաղորդելու այս պահին պարզապես չկա, որովհետև իսկապես այն ինչ որ պայմանավորվել ենք, համառոտ ներկայացված է, հետագայում եթե կլինեն կամ մանրամասներ կամ առաջարկներ կամ թեմաներ, որոնք այնքան հասունացած կլինեն, որ անհրաժեշտ լինի քննարկել կառավարությունում հանրության հետ, քաղաքական ուժերի հետ, մենք դա իհարկե անպայման կանենք։ Շնորհակալություն, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված։